Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Դանելյան, արդյոք սա քաղաքական հետապնդում է երեք փաստորեն Նարեկ Սամսոնյանի, այսօր Վազգեն Սաղաթելյանի մասով։ Պարոն ձեզ, այո, սա քաղաքական հետապնդում է, դասական քաղաքական հետապնդում, Նիկոլ Փաշինյանի կողմից ուզուրպացված դատա իրավական համակարգի կողմից շինցու քրեական գործի շրջանակներում մենք տեսնում ենք, ինչպես են փորձում լրացնել ազգային գործիչներին, ինչպիսիք են Սամսոնյան Նարեկը, Վազգենը Սաղաթելյան, Արմենը Աշոտյան, Նարեկը Մալյան, ովքեր շուրջ 10 ամիս, 6 ամիս կալանքի տակ են գտնվում, մեր արցախցի եղբայրները, որոնք պայքարում են իրենց հայրենիքի համար, այսօր ևս անազատության մեջ են գտնվում և քաղբանդարկյալներ են։ Ժողովրդավարության բաստիոն Հայաստանում չկա խոսքի ազատություն և Վազգենը ու Նարեկը դասական օրինակ են քաղաքական բռնաճնշումների, քաղաքական ռեպրեսիաների, որոնց արդյունքում Նիկոլ Փաշինյանը փորձում է լրացնել ազգային գործիչներին, Նարեկի և Վազգենի մասով նաև փորձել փակել այն հաղորդումը, որը ունի միլիոնավոր դիտումներ, որին հետևում են միլիոնավոր մարդիկ, տասնյակ և հարյուր հազարավոր հետևորդներ ունեցող այդ YouTube-ան ալիքը իմ նեմնիմի հաղորդումը, որը ճշմարտության խոսք է և բացահայտումներ իրականացնում Նիկոլ Փաշինյանի և իր խմբակի վերաբերյալ, Նիկոլ Փաշինյանի վախերի արդյունքում է այս ամենը կատարվում, քանի որ Նիկոլ Փաշինյանը խուճապահար է եղած այս պահին և նա վախենում է ճշմարիտ խոսքից և մենք գիտենք բոլորի օրինակով, այսինքն թե Արմեն Աշոտյանի օրինակով, ով միջազգային կապերը օգտագործելով բացահայտում էր Նիկոլ Փաշինյանի թրքահաճո քայլերը և ընդհանուր առմամբ բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր բանտարկված են, նրանք խոսում էին հայկական օրակարգի մասին, ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի, քանի որ Նիկոլ Փաշինյանը չունի հայկական օրակարգ, նրա և Ալիևի հրետորաբանությունը համընկնում են և միանման են, նրանց երազանքը Հայաստանի և Արցախի վերաբերյալ միանման է և երազանքը Արցախի մասով այս պահին իրականացվել է, շարունակությունը նաև Հայաստանինն է, բոլոր այն տարածքների մասին, որ խոսեց Նիկոլ Փաշինյանը, այն հայկական գյուղերի, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքին արդեն վերաբերվող, Նիկոլ Փաշինյանը փորձում է գնալ նոր զիջումների, հանուն ոչնչի, այսինքն նա փորձում է հանձնել մեր հայրենիքը, վախեցնելով իր սեփական ժողովրդին, որ եթե չհանձնենք կլինի պատերազմ, եթե չհանձնենք կլինի նոր ավելի ուրեմն ծայրահեղ վատ իրավիճակներ մենք կտեսնենք, բայց մենք ասում ենք, որ մեզ հնարավոր չի լրացնել, մենք այսօր այստեղ ենք երաջակցություն Վազգեն Սաղաթելյանի, մենք այսօր այստեղ ենք, որ ասենք, որ մենք չենք լռելու, որ Հայաստանի Հանրապետությանում դավաճանները պետք է պատասխան տան և իրանք պետք է պատասխան տան իրական օրենքի ողջ խստությամբ, ոչ թե լինեն քաղաքական դրդապատճառներով, այլ իրավական դրդապատճառներով, իսկ իրավական դրդապատճառների մեջ այսօր մենք տեսնում ենք, որ այն մարդիկ, որոնք շինցու քրեական գործեր են հարուցում, պատասխան են տալու և այդ բանի պատճառով նրանք հայտնվելու են բանտերում, քանի որ նրանք գործիք են հանդիսանում Նիկոլ Փաշինյանի ձեռքին և այդ գործիքով Նիկոլ Փաշինյանը փորձում է լրացնել ազգային գործիչներին։ Ես ուզում եմ նաև դիմել այն դատավորներին, այն դատախազներին, այն քննիչներին, որոնք ասում են իբրև ստիպված ենք կատարում Նիկոլ Փաշինյանի հրամանները, դուք եք պատասխան տալու, դուք եք ձեր վրա քրեական գործեր հարուցվելու և դուք եք նստելու բանտերում, որ ասում եք մենք հիմա երեխա ենք պահում, տուն ենք պահում, մտածեք, թե վաղը այդ երեխեքին ու տունը ոնց եք պահելը, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հավերժ չէ, այս ամեն ինչի համար դուք եք պատասխան տալու։ Տարիներ առաջ ասում էին, մարդը արժեք է և նրա խոսքը սահմանափակումներ չպետք է ունենա, փաստորեն Նարեկ Սամսոնյանի և Վազգեն Սաղաթելյանի գործը հենց խոսքի անազատությունն է, հա, ճնշումն է ազատություն։ Նիկոլ Փաշինյանի համար մարդը արժեք չէ, Նիկոլ Փաշինյանի համար արժեքը իր սեփական աթոռն է, որը պահելու համար նա գնում է այս քայլերին, նա գնում է նոր զիջումների, նա գնում է հայրենիքի հանձնման, քանի որ Նիկոլ Փաշինյանի քաղաքականության, վարած քաղաքականության արդյունքում է, որ զոհվել են 5000-ից ավել հայրենիքներ, տասնյակ հազարավոր հայ երիտասարդներ
դարձել են հաշմանդամ եւ Նիկոլ Փաշինյանի համար մարդկային կյանքը զրո արժեք ունի, Նիկոլ Փաշինյանի համար չկա այլակարծություն, Նիկոլ Փաշինյանի համար չկա խոսքի ազատություն, քանի որ այն մարդիկ, որոնք ունեն այլ կարծիք, Նիկոլ Փաշինյանը փորձում է լրացնել իրենց, որովհետև նա վախենում է ճշմարիտ խոսքից, որովհետև նա հասկանում է, որ մարդկանց մոտ նա այլևս չունի աջակցություն, եւ այդ աջակցության բացակայությունն է, որ Նիկոլ Փաշինյանի վախերը այսպեսի սրում է, այսպեսով մենք կարող ենք արձանագրել, որ Նիկոլ Փաշինյանի խոճապահար լինելու արդյունքում Վազգենի, Նարեկի եւ մնացած այլ մարդկանց, ովքեր խոսում են հայկական օրակարգի մասին, Նիկոլ Փաշինյանը ստիպում է, որ նրանց վրա քրեական գործեր հարուցեն կալանավորեն, բայց ես ուզում եմ ասեմ, որ տղաները ամուր են, չեն ընկրկում, ետ նահանջ չեն անում, մենք էլ նրանց կողքին կանգնած ենք եղել կանք եւ միշտ լինելու ենք, մենք վստահեցնում ենք, որ մենք գնալու ենք միջև հաղթական ավարտ, այն է հասարակության միասնականության արդյունքում ձևավորվելու է նոր ազգային իշխանություն, որը ունենալու է հայկական օրակարգ եւ Հայաստանի Հանրապետության ու հայկական Արցախի էջը չի թողելու, որ փակվի։